Եթե շիշը շպրտեց, ընկավ երեխեքի սենյակը, ասում են դուռը փակ ա եղել, դուռը փակ էր, ոնց ընկավ երեխեքի սենյակը։ Եթե փեջնտեղ վառվում էր, որ երեխեք ստեղ տականային, խիար դուռը փակ։ Վիրավոր զինվորն ասում է դուռը փակ էր, ես հարվածեցի ոտքով, մարդիկ վազվզում էին, մարդիկ։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղի տարածքում տեղ ունեցած ողբերգությունից զոհված 15 զինծառայողներից մեկն էր Հայկ Կիրակոսյանը։ Նրա ծնողները շատ հարցեր ունեն կապված այն վարկածի հետ, որն առաջ են քաշել իշխանությունները։ Կառավարության նիստում դեպքի ժամեր անց Փաշինյանն ամենայն մանրամասնությամբ նկարագրում էր, ինչ է տեղի ունեցել կացարանում։ Ինքնապաշտպանական բնազդից ելնելով այդ 5 լիտրանոց բենզինը շպրտվել է Զորամասի կացարանի ուղղությամբ։ Այդ հայտարարությամբ կարելի ասել ոչ թե ուղղորդեցին, այլ հրամայեցին, թե որ ուղղությամբ տանեն այդ գործը։ Դրա իրավունքը չունեին։ Դժբախտ պատար այդ երեխեքից մեկը չզարթնավ, երկուսը չզարթնավ, 15-ը այդ ժամին, մինչև հրդեհը իր պիկին հասնելը, մինչև ասենք հասնել այն պահին, որ էլ չէին կարա իրանք դուրս գային, այդ երեխեքը չարթնացան, շուխուռ չեղավ, դուրս չեկան, չփորձեցին դուրս գային։ Այդ ինչ եղավ, որ այդ երեխեքը դուրս չեկան։ Երեխեքը նախապես կամ անգիտակից վիճակում են եղել, այդ ես մինիմալն եմ ասում, կամ արդեն սպանված են եղել, որ իրանց տեղերից չեն հելել։ Մեկը ասում է, «Սենց չի, պարոն, չգիտեմ ինչ», այն մյուսը, «Հա, պարոն, էս ինչ ճիշտ է»։ Երրորդն էլ ասում է, «Դե ոնց ասեց, ազնիվ չի լինի այլ ուղությամբ, այլ վարկած, բազնիվ ո՞րն է»։ Իրանց կողմից ազնիվ ո՞րն է, 15 ընտանիքի լուս մարեցին, սախսալամատ երեխուն տվինք տարան, չգիտեմ ինչ բերեցին, էդի ազնիվը, թե ազնիվն են, որ ձեռները ծալած նստած են, ոչ մեկ տեղից իրար չի գալի, իրանց չի, չէ։ Նա չի հավատում նաև, որ երկու զինվոր կարողացել են դուրս գալ ճաղավանդակներից, տեղը, որտեղ տղաների մահճակալներն էին, 28 քառակուսի մետր է եղել։ Անենց մի տեղից հացուց տալի, որ դուրս է եկել ինքը, որ այդտեղ դրված է եղել կրավատ երկու հարկանի, ամբողջությամբ այդ ճաղավանդակը փակ վիճակում է եղել, կրավատի ոնց ասեմ, փակած է եղել, կողքը տմբուշ կա, այսինքն մի հատ եկա գործողություն էր պետք, որ այդ կրավատն դից փորձեին տեղաշարժեին։ Մեկ այլ հայտարարությամբ զոհված 15 զինծառայողներից 14-ը ծխահարվել են, փրկարար ծառայության գնդապետ Արսեն Սարոյանն էր հայտարարել, հետո հերկեցին։ Մահճակալներում էին տղաները, թե ոչ, երկու դեպքում էլ ծնողները ապացույցների են սպասում։ 15 զինվոր զոհվեց, հիմա ինձ պետք է համոզեմ, որ ոչ մեկ չի բարեհաճել նկարի, թե զինվորները որտեղ ինչ դիրքում էին։ Իմ կարծիքով նկարները կան, բայց իրանց շահերից չի բխում այդ նկարները ցույց տալը։ Դեպքի վայր միջադեպից հետո Ազատ կարողացել են մտնել բոլորը, սա եւս Գաբրիել Կիրակոսյանը տարօրինակ է համարում։ Սաղի համար հասանելի է եղել, ով ուզեցե մտելա, ինչ ուզեցե ձեռ են տվե, ոնց ուզեցե տենց արել են։ Այդ դեպքի վայրում մի ասես լուցկու չոփ պետք է իրանք չթողնեին, տանեին ուսումնասիրելու, հլը գոնե մի հատ էլ ձևի համար մենք ասենք տվեք, ասեն չէ, միչև գործը լրիվ չբացահայտվի չենք տա։ Ես իմ տղայի հեռախոսն հալված վիճակով այրված։ Ոնց կարելի համար 18 տարի երեխա պահի տայանց, իրանք չկարողան հան 2 տարի այդ երեխուն պահեն հետը մեսի։ Ախր էսի աբսուրդ է, ես չեմ հարմարվում, ես չեմ ընդունում, ես նույնիսկ հիմա չեմ հավատում, որ իմ երեխեն չկա, ինչ են բերել ինձ տվե, մոխիր, ես այդ փեդի միջին էլ չեմ հավատում, ամեն մեկը մի տանջրակ, ինքան հիմիկվա պայմաններում ինքան դժվարությունով ես այդ երեխեքին պահում, ու ինքան նպատակներ, ինքան ուրաս, ասում են համբերություն քեզ հարմարվի, բայց ոնց հարմարվես, եթե դու 18 տարի այդ երեխու հետ գայլել ես։ Վարկածը, թե տղաները քնած էին, աղմուկն անգամ նրանց չի արթնացրել, արժանահավատ չէ։ 00:30-ին Հայկն արթուն է եղել եւ խոսել է ընկերուհու հետ, ապացույցներ ունեն ձեռքի տակ։ Ես որ ընկերու հետ խոսեցի, ասեց, մետ օր անթատ իրանց կառավուլը փոխում էին, թե հիմա երեխեքին ջոգում էին, որ երեխեն պտի մնա, որ երեխեն դրսում լինի, որը ներսում, ես չեմ հասկանում։ Ֆիզիկապես ամուր էր Հայկը և պատրաստված, չէր խուսափել ծառայությունից, չնայած առողջական խնդիրներ ուներ։ 6 ամիս հետաձգեցին, բայց որոշեց չսպասել ու գնալ, շտապում էր, անելիքներ շատ ուներ, ուսումը կիսատ թողեց, վերադառնալու էր, որ ծրագրավորողի մասնագիտությունը սովորեր, զբաղվում էր նաև սպորտով, սիրում էր մեքենա վարել։
2022 թվականի հունվարի 24-ին Հայկը մեկնեց ծառայության։ Մեկ տարվա զինծառայող էր։ Զորամաս կոչված կացարանում էր նախքան սեպտեմբերյան պատերազմը։ Այսինքն հայտարարությունը, թե Զորամասը թշնամին պայթեցրել էր դրա համար էին տղաներն այդ կացարանում, դա էլ է գեղցիկ։ Իմ երեխեն, կոնկրետ իմ երեխեն, մինչև պատերազմը այդ տան մեջ ապրել է։ Ես ռեալ օր եմ ասում, օգոստոսի 7-ին ես գնացել եմ իմ երեխուն տենալու, ինքը այդ տան մեջ ա եղել։ Դրանք խրճիտներ չեն, տներ են, որոնք բավականին լավ վիճակում են գտնվում, հայտարարել էր Ալեն Սիմոնյանը։ Եվ ապահոված են ամեն ինչով։ Եթե 28 քառակուսի մեջ 22 զինվորի ապրել իրանց համար նորմալ պայմաններ է, ուրեմն համապատասխան ձև պայմանը իրանք ստեղծում են մնացած բոլոր զինվորների համար, մնացած բոլոր զորամասերում կամ այլ կացարաններում։ Որ տարական էլեմենտար պայմաններն ա ունեցել այդ տունը, ընդհանրապես։ Ես չգիտեմ, կարող եմ արդի քեն եղե, որ ամբողջ իրանց կյանքում այդպես պայմաններում են ապրել, բայց դա եթե չգիտեն, դա ասեմ իմանալ, որ ոչ մի ստանդարտի չի համապատասխանում։ ՀԿ հրդեհային կանոնների ոչ մի պահանջների չի համապատասխանը, ճաղավանդակ 1։ Այդ իրանց ագնի տուշցել չունենալը 2։ Եբանը երրորդը, որ ամեն եթե 10 հոգուց ավել միտեղ ապրում են, վթարային երկավարինի վիխտ պտի ունենա տվյալ տարածքը։ Այսօր մենակ սնունդով չի սահմանափակում։ Այն որ ասում է, խորոված ու կլուբնի կերցնելով չեն զինվոր պահում, իմ երեխեն թող ցորեն ուտեր, թող բրինձ ուտեր, բայց ես կիմանայի մի տարի հետո իմ երեխեն կգա հասնի ինձ, ոչ թե այս վիճակը։ Արմենուի Վաշտանյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Մեծամոր։